հանրանշական է, որ այդքանից հետո այդ խոսքերի հեղինակը ոչ թե պատժվում է, ոչ թե հեռացվում է իր պաշտոնից, ոչ թե նրա նկատմամբ քրական գործ է հարուցվում, ոչ թե թավշյա խմբակը ներողություն է խնդրում իրեն դեռևս հավատացող այն փոքրաթիվ քաղաքացիներից, որոնց հերթական անգամ խաբել են, այլ դադարեցնում են այդ ձայնագրությունը հրապարակած մարդու լիազորությունները. Ահա սա է թավշյա հեղափոխության և նիկոլական իշխանության կեղծ, դեմագոգիկ և սուտ էության իրական դեմքը. Ինչպես ասում են, կարմիր կովը կաշին չի փոխում. 1995 թվականի ընտրությունների, ընտրակեղծիքների հիմնադիր տեխնոլոգը փաստորեն հիմա էլ մաֆիոզի բառապաշարով այսպես գործեր է կարում, գործեր է ջնջում և անպատիժ է մնում. Դուք հասկանում եք, ինչ իրավիճակ է տիրում Հայաստանում, և չզարմանաք, որ նույնիսկ կարող են իրենք քրական հետապնդում սկսել Վարդազարյանի նկատմամբ, որովհետև նա բացահայտել է Նիկոլի ներքին խոհանոցը, այդ սուտ և կեղծ ու դեմագոգիկ ներքին խոհանոցը. Մի բան են անամոթաբար Գագիկ Ջանգիրյանին ուղարկում են ՀՄԷ-ք, որպեսզի հիմա էլ այդ ձայնագրությունը ջրի, իբրև թե կատակ է արել, կտեր է տվել և այսպիսի անհեթեթություններ։ Գագիկ Ջանգիրյան, հիմա այս պահին նայիր, այսքան մարդ եկել է քեզ կտեր տալու, ամոթ է պարզապես, տարիքը տառած մարդ ես, ամոթ է։ Հիշեցնեմ, որ մի այդպիսի կատակասեր մարդել էկոնոմիկայի նախարարի աթոռն է զբաղեցնում։ Եթե հիշում եք, ազգային ժողովում իմ համար հարցադրումներից անհարմար իրավիճակում հայտնվելուց հետո ի վերջո հայտարարեց, թե կատակ է արել, որ ասել է հրաժարական է տալու։ Դուք հասկանում եք, մարդ, հիմա էլ Գագիկ Ջանգիրյանն է այդպիսի մի կատակասեր դառել, մարդ ինչքան ողբերգական կենսագրություն պետք է ունենա, որ այդքան տարիքը առնի, կա հասնի և վերջում դառնա մի սովորական Վահան Քերոբյան ու վզին, չգիտես ով կամ ովքեր, ինչ-որ բաներ են տեղադրում։ Գագիկ Ջանգիրյանի այդ պրուտիտները ողորմելի էին, ճղճին ու խայտառակություն, ավելի պատվաբեր կլիներ, որպեսզի նա ինքը իր ձեռքով հրաժարականը գրեր և դուրս գար, քան թե հայտնվեր այդպիսի ողորմելի ստոր և ծիծաղելի իրավիճակում։ Սիրելի հայրենակիցներ, ողբերգական այս իրավիճակին պետք է վերջ դրվի։ Գավառական բռնապետիկության ձգտող Նիկոլ Փաշինյանի ղեկավարած այս համակարգին